Դերասան Ալեքսանդր Պապասյանն այն հայտիներից է, ով բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Վերջինս հաճախ է որդու մասնակցությամբ հրապարակումներ անում և խոսում իր հայրական մեծ սիրո մասին։ Հերթական հրապարակմանը, որը որդու հետ է արված, նա գրել է հետևյալը. Միայն քեզ ունենալու համար, միայն քեզ գրկելու ու համբուրելու համար, միայն քեզ սիրելու և քո կողմից սիրվելու համար արժեր աշխարհ կալ, իմ միակ սեր, գրել է Ալեքսանդրը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։